Սիմոնյան Երևանի ցանը դատարանի արչեվ լինելով Ծառուկյանին աջակիցների թվում նշել էր, որ հիմա քաղաքական պատվեր է կատարվում, բայց Ծառուկյանին նկատմամբ այն ինչ կատարվում է եւ ժամանակին ինքը չի կատարել քաղաքական պատվեր, եթե այդպես լիներ, շարունակեր ազգի ղեկավարի պաշտոնը զբաղեցնել։ Եթե չեմ սխալվում, լրագրողների հետ հանդիպման ժամանակ պարոն Վանեցյանը առանձնատանը պատմել է, թե աշխատանքի ինչ ոճ է առաջարկվել եւ որթե գրվել, երբ որ ինքը անցել է աշխատանքի, ասելով, որ վարչապետը հրամայել է, որ որևիցե ձևով իրեն որևիցե բան չզեկուցվի, շարժվի միայն օրենքով եւ ինքը դա ընդունել է եւ դա իր համար ուղեցույց է եղել եւ ինքը աշխատել է։ Հիմա պարոն Վանեցյանը պետք է ընտրություն կատարի իր շատ կարճ ժամանակահատվածում բավականին հաճախ իրարամերժ հայտարարությունների միջև, որովհետև լինելով կարծում եմ նոր քաղաքական դաշտում, ինքը դեռ շատ հարցերում անփորձ է եւ պետք է իմանա, որ երբ որ հայտարարություն է ստանում, այդ հայտարարությունները հետագայում կարող են նաեւ իրար հակասեն, եթե դու այդ հայտարարությունը փոխես։ Ես մի բան կարող եմ ասել, ինչը բազմիցս ասել եմ, դեռ պետք է շատ ժամանակ անցնի, որ այդ կուսակցությունը հավակնություններ հայտնի եւ լուրջ քաղաքական պայքարի դուրս գա։ Այնուհանդերձ նրանց միավորումը եւ իշխանությունը հիմնական դիմախոս դառնալ ինչքան է հավանական համարում, գիտեք, Վարգավաճ Հայաստանի հայրենիք կուսակցության դաշնակցության հնարավոր համագործակցության։ Ախր շատ վատ են վերաբերվում, որովհետեւ իրանց միավորումը վատ են վերաբերվում ոչ թե այն առումով, ինչ որ բանով անհանգստացնում, այլ այն առումով, որ ասենք հիմա հանրապետականի բեկորները, Միքայել Մինասյանի ազդեցության տակ ընկած բեկորները, ինչ որ այլ երկրների ազդեցության տակ բեկորները հավաքվում են մի տեղում եւ փորձում են անցալում իրենք իրանց դերը ունենալով, հիմա փորձում են մերից մրցել եւ փաստացի քաղաքացու մոտ ընտրությունը լինում է նորից անցալի եւ այսօրվա միջև։ Ես ուզում եմ, կրկնում եմ, իրենք պետք է հեռանան դաշտից, պետք է նոր մարդիկ գան, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին նաեւ մեզ ա դա վնասում, գիտեք, չենք կարողանում այլ բանից խոսենք, հիմա ոնց չասես, որ այդ մարդը օրինակ այսինչ թալանչի հետ կապ ունի եւ այսինչ թալանչի փողերով է հիմա բանանում, ոնց չասես դա, հետո մեզ մեղադրում, ասում եք իսկ ինչի՞ է անցալից խոսում, այն որ անցյալը գալիս է եւ իրա մեդիաներով փորձում է օրակարգ ձևավորի, ստերով, հնարնկներով մտնում է, մխրճվում է, ձեռի հետ ոչնչացնելով ամբողջ ընդդիմադիր դաշտը, որտեղ ընդդիմադիր դաշտը նոր ձևավորվող ընդդիմադիր դաշտը, դաշտը այդ ռեսուրսները անցալից թալանածով ձևավորած այսօր չունի, բա շատ վատ է, դա կարծում եմ այսօրվա իշխանության ամենամեծ խնդիրն է, այդ այդ առումով վատ է, իսկ քաղաքական մրցակցության առումով սպասում եմ իրանցից յուրաքանչյուրին, նկատի ունեմ ինձ հետ համապատասխան վարքավիճակում գտնվող հանդիսացող որոնց, սպասում եմ իրանցից յուրաքանչյուրին ընտրությունների ժամանակ, բանավեճի ժամանակ, ուղղակի սպասում եմ, թող գան, տեսնեմ ինչ են իրենք կարողանալու խոսեն եւ արդյոք կարողանալու են բանավիճել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին բան ասել։ Արտուր Վարացյանը, Արա Սահակյանը, դաշնակցությունը, իրանք այդ մարդիկ որովիցե մեկին ճանաչում են Հայաստանի Հանրապետությունում, թե իրանց թվում է իրանց այդ ընկերներով, որ իրանք իրար հետ ճանաչում են, իրար քեֆի են գնում, այդ իրանց վերնախավով իրար հետ շփվում են, իրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ճանաչում են, քանի գյուղ են գնացել, քանի հասարակ մարդ են ճանաչում, քանի մարզ են այցելել ընդհանրապես, մենք եկել ենք հայրենիքը, ի՞նչ հայրենիք, հլա հայրենիքով մի հատ պատտվեք, հլա տեսեք հայրենիքում ձեզ ճանաչում են կամ ուզում են ընդհանրապես, չեն խափի ժողովրդին, արդեն ձանձրալի արմատ։